Բարև ձեզ, ես Թաթուլն եմ, YouTube-ի նոր YouTuber-ներից։ Իմ ալիքում մենք կտեսնենք բազում կոնկուրսներ, ռուբրիկաներ եւ այլ խաղարկություններ եւ ոսկելես play-ներ։ Իմ YouTube-ի նիկը Թաթուլ Games TV-ն է, ու ես խոստանում եմ բոլորին շատ հրաշալի վիդեոներ եւ հետաքրքիր ռուբրիկաներ։ Չեք փոշմանի բաժանորդագրվելուց իմ ալիքին, ու դուք անպայման կմիանաք իմ ալիքին, որպեսզի տեսնեք հրաշալի վիդեոներ։ Այսքանը։